Վրաստանի վարչապետ Իրակ Տիղարիբաշվիլին հայտարարում է, որ Հարավկովկասյան խաղաղության և հարևանության նախաձեռնությունը ստանա մշտական ձև և բնույթ։ Թբիլիսիում երկխոսության հարթակ կստեղծվի։ Ինչպես նշել է Իրակ Տիղարիբաշվիլին, Վրաստանը միջնորդություն է առաջարկում եղբայրական պետություններին, ադրբեջանցի և հայ եղբայրներին։ Սա մեր նախաձեռնությունն է, ինչպես գիտեք, մենք իսկապես հազվագյուտ նախադեպ ստեղծեցինք հունիսին, երբ մեր երկիրը հաջողությամբ խաղաղարար գործողություն կատարեց 15 ձերբակալված հայ զինծառայողների, ազատ արձակում բանակցությունների և միջնորդության միջոցով, ինչպես նաև Հայաստանի կողմից Ադրբեջանին ականապատ դաշտերի քարտեզների փոխանցումը։ Դա իսկապես աննախադեպ դեպք էր։ Նման նախադեպ չի եղել 30 տարի, երբ Վրաստանը միջնորդել է մեր երկու հարևանների և մեզ դա հաջողվել է։ Իմ նախաձեռնությունն է շարունակել այս գործընթացը ավելի բարձր մակարդակով, և մենք անշուշտ միջնորդություն ենք առաջարկում մեր եղբայրական պետություններին։ Այս հարթակը, որը մենք պատրաստվում ենք ստեղծել այժմ Թբիլիսիում, բնականաբար ավելի մշտական ձև և բնույթ կտա այս նախաձեռնությամբ, ասել է Իրակ Տիղարիբաշվիլին։